ԱՄՆ-նախագահ Ջո Բայդենը պաշտոնապես դիմել է Կոնգրեսին, հավանություն տալու Թուրքիային արդիականացված սպառազինության համակարգերի, ռադարների ու այլ տեխնիկական սարքավորումների վաճառքին, որոնք կարդիականացնեն Անկարայի F-16 կործանիչները։ Հնարավոր այս գործարքը մեծ զարգացում է Անկարայի և Վաշինգտոնի հարաբերություններում և արդյունքն է այն բանի, որ Թուրքիան զգալի աջակցություն է ցուցաբերում Ուկրաինային ռուսական ներխուժման պայմաններում։ ԱՄՆ պաշտոնյաները, որոնք ծանոթ են դիմումին, ասել են, որ Բայդենի վարչակազմը կարող է օգտագործել գործարքը, չափելու Կոնգրեսի աջակցության մակարդակը Թուրքիային 40 նոր F-16 ինքնաթիռներ վաճառելու առանձին առաջարկի համար։ Անկարայի և Վաշինգտոնի հարաբերությունները լարված են այն պահից, երբ Թուրքիան Ռուսաստանից գնեց S-400 հոբ համակարգեր։ Կոնգրեսի երկու պալատների անդամները նույնպես զգուշանում են Էրդողանի հետ չափազանց ամուր հարաբերություններ հաստատելուց, քանի որ Թուրքիայում մարդու իրավունքների վիճակը մտահոգիչ է։ Ակնկալվում է, որ գործարքը շուրջ $400 միլիոն կարժենա։ Միևնույն ժամանակ Թուրքիային 40 F-16 ինքնաթիռների հետագա վաճառքը հավանաբար կհանգեցնի Վաշինգտոնի և Անկարայի ավելի սերտ հարաբերությունների զարգացմանը, ինչում շահագրգռված է Ջո Բայդենի վարչակազմը, ելնելով մտավախությունից, որ երկարատև սառը հարաբերությունները կարող են Էրդողանին մղել գործընկերության Ռուսաստանի և Չինաստանի հետ։ Ընդդիմությունը քննադատում է իշխանությանը, թե միջազգային հանրությունն ամենևին էլ չի առաջարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի նշաձող նիչեսնել, և ըստ ընդդիմադիրների իշխանությունն է իր մեղքը գցում միջազգային հանրության վրա։ Ընդդիմադիրները դրա հետևում տեսնում են ձեռքերը վերջնականապես Արցախից լվանալու մտադրություն։ Այդպես է դա, թե չէ։ Այսինքն, ինչու պիտի իշխանությունը հորինի այդպիսի բան, որն է իշխանության շահը, պատասխանելով ֆակտերի հարցին ասում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արման Եղոյանը, կամ ինչ է նշանակում ձեռքերը լվանալ։ Վերջերս $400 միլիոն է Հայաստանը փոխանցել Արցախին, ինչը մեկ շնչին ընկնող հաշվարկով Հայաստանից կրկնակի ավելի գումար է դառնում։ Այդպես է ձեռք լվանալը լինում, իրենց նման է լինում ձեռք լվանալը։ Հիմա ասեմ, դղյակ, թալան, կասեն շահարկում է, ով է հանում տալիս $400 միլիոն մի պետության, որից պատրաստվում է ձեռքերը լվանալ։ Լոգիկան որն է, ձեռք լվանալն այն կլիներ, երբ ասենք, կներեք, ծանր վիճակ է, փող չկա, ոչ տուն կկառուցենք այդ մարդկանց համար ոչ ենթակառուցվածք։ Հիմա նոր իրողություններ են ստեղծվում մեր շուրջ։ Պատկերավոր ասած, 1945 թվականի պես ժամանակներում ենք ապրում։ Այն աշխարհը, որը ստեղծվելու է, այն հարաբերությունները, որ ստեղծվելու են այս ցնցումից հետո, իրենց նշանակությամբ շատ նման են լինելու 1945 թվականից հետո հաստատված ստատուս քվոին։ Հայաստանը չի հայտնվի անվտանգային վակուումի մեջ։ Դրանք հարցեր են, իրենք մտածել են այդ հարցերի մասին, ինչ են իրենք առաջարկում, ինչից են խոսում։ Օրինակ, Ռոբերտ Քոչարյանը Միութենական պետության մաս դառնալուց էր խոսում, որպես տարածաշրջանում իբր դե գործոն դառնալու լուծումներից մեկը։ Իսկ դաշնակիցները համաձայն են իր հետ այդ ռազմավարական հարցերի շուրջ, խոսել են իրար մեջ, Սերժ Սարգսյանի հետ խոսել են այդ թեմայով, ես հետևում եմ իրենց ասածներին, որևէ կոնկրետություն չեմ տեսնում, աբսուրդային հիմնավորում են բերում և աբսուրդային մեղադրանքներ հնչեցնում։ Սփյուռքահայերը Հայաստանի Հանրապետության գործող իշխանության հրաժարականի պահանջով բողոքի ակցիա են անցկացնում արտերկրում, այս անգամ խոսքը Նիդերլանդների մասին է։ Ինչպես եք վերաբերվում այս գործողություններին։ Նման դեպքերում միշտ անփոփոխ սկզբունքային դիրքորոշում եմ ունեցել, չեմ կարծում, որ Սփյուռքի ներուժը պետք է ծառայեցվի Հայաստանի որևէ իշխանության դեմ պայքար ծավալելուն, Մեդիալաբի հետ զրույցում նշում է քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը։ Սա նոր երևույթ չէ, երբ Սերժ Սարգսյանը հայ-թուրքական երկխոսություններ նախաձեռնել և գաղթօջախներ հանդիպմաներ գնացել, նույն կերպ հայ հեղափոխական դաշնակցությունը Սերժ Սարգսյանին դավաճան անվանելով փորձում էր խանգարել նրա հանդիպումները, հիմա այս ակցիաների հետևում դարձյալ կանգնած է ՀՅԴ-ն։ Սփյուռքի ներուժը բոլորովին այլ նպատակների պետք է ծառայեցվի, մենք պետք է կարողանանք համազգային օրակարգ ձևավորել,
Ոչ թե, Սփյուռքը դարձնենք մեր ներքաղաքական դիմադրության մասնակից։ Հավատացեք, որ նման ակցիաները որևէ տպավորություն չեն գործում Հոլանդիայի, Ֆրանսիայի, որևէ այլ երկրի իշխանության վրա։ Ավելի շատ բացահայտում են մեր քաղաքական մշակույթի տկարությունը։ Բացի այս, սկզբունքորեն սխալ եմ համարում, որ մեր հայրենակիցների շատերն առաջնորդվում են հերվից հայրենիքը կսիրեմ խոտոր դրամաբանությամբ։ Առաջին հերթին Հայաստանի քաղաքացին պետք է որոշի Հայաստանի քաղաքական իշխանության կամ ընդդիմության ճիշտ ու սխալ լինելը։ Սրանով ես ոչ մի կերպ չեմ թերագնահատում Սփյուռքի դերը։ Այս ակցիաներով Սփյուռքն ավելի շատ օգնում, թե վնասում է Հայաստանին։ Միանշանակ ավելի շատ վնասում է։ Օրինակ, ես քննադատաբար եմ մոտենում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, բայց Հայաստանի ժողովուրդը մեկ տարի առաջ, ուզենք թե չուզենք, ինձ կամ որևէ մեկին դուր գա թե դուր չգա, ավելի մեծ քվե է տվել հենց այս իշխանությանը։ Հետևաբար այսօր Հայաստանն արտաքին աշխարհում իրավունք ունի ներկայացնելու հենց այս իշխանությունը, ու այդ համատեքստում նրանց արածը նույնիսկ Հայաստանի ներսում անցկացվող ընդդիմադիր շարժմանը օգուտ չի տալիս։ Նշեցիք, որ սա նոր երևույթ չէ, բայց վերանալով անձերից, սա առաջին հերթին անարգանք չէ հենց Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտների նկատմամբ։ Հայաստանի, Հայաստանցու, մեր պետական օրակարգի նկատմամբ անարգանք է, որովհետև Սփյուռքը միշտ հնարավորություն ունի իրեն հուզող հարցերը տարբեր խողովակներով բարձրացնելու։ Անձերին չեմ էլ ուզում անդրադառնալ, կապ չունի թե ով կլինի, այստեղ խնդիրը սկզբունքն է։ Վարչապետին ուղված անվայելուց մի արտահայտություն կար, որն այն ժամանակ էլ դատապարտել եմ ու հիմա էլ դատապարտում եմ։ Շատ անվայելուց, ոչ նորմալ բառապաշար, որը կրկնել չեմ կարող։ Որևէ մեկին տրված չէ իրավունք ընդդիմախոսին անձնական վիրավորանք հասցնել։ Կարող եմ ամենախիստ քննադատության ենթարկել, շատ կատեգորիկ անհամաձայնություն հայտնել վարվող քաղաքականության նկատմամբ։ Եթե նրանք նման ակցիա կազմակերպեին, խնդիր չէի տեսնի, բայց ամբողջ խնդիրը հենց դա է։ Լսում եմ փողոցային մակարդակի հայհոյանքներ, տեսնում եմ շատ էժան ակցիա թուրքական դրոշին նվիրում Արարատ Միրզոյանին, դրանց մեջ որևէ քաղաքականություն չկա, կա ամենացածր բնազներով արտահայտվող ֆսևդահայրենասիրություն, սովետիզմից մնացած ճղճիմ էժան հայրենասիրություն։ Այդ որակի ակցիաները միտումնավոր են արվում։ Իհարկե այո, չեմ կարծում, որ մեր հայրենակիցներն այնքան անդաստիրակ են, որ ինքնաբուխ գնան ամենաստոր հայհոյանքներ տալու։ Կարծում եմ, ուղղորդվում է, որ հենց նկատեք, օրինակ Փաշինյանին, տվեք այս հայհոյանքը։